Վերապահումներ ունեմ կառավարության առաջարկության հետ կապված։ Ստեղ այն հասկացությունը, եթե այն չի կարող իրականացվել ֆիզիկական հարկադրանքի կիրառմամբ, եթե սա մտցնում ենք, պարոն Քոչարյան, այս նախագիծը դառնում է անատան բան։ Գալու է մեղադրյալը, ասի, բա տանեիք, բռնեիք, 50 հոգով տանեիք MRT-ի մեջ գցեիք եւ MRT-ն անել տայիք։ Ֆիզիկական հարկադրանքի իրականացման հնարավորությունների սահմանները կարմիր գծով չի երևում։ Իսկ սա քրեական օրենսգիր կա, դա կարմիր գծի պես պետք է երևա։ Սաղն է գալու են ասեն, բա տանեիք, եկել եք փորձել եք ֆիզիկական հարկադրանքը չի ստացվել, իսկ եթե երկիրը պետությունը ինչ-որ մի բան պետք է անի չի արել, հետևաբար այն մյուս փորձաքննության արդյունքներն են անվավերա համարվելու քրեական վարույթի մեջ, ապացույց չի համարվելու, որովհետև ապօրինի է ձեռք բերված, ասել են հարկադրանքը կիրառեիր հետո, փորձեիր հետո։ Ես հա ընդունել եմ համարում, չեմ ուզում որ սա լինի եւ առաջարկում չընդունել։ Եվ երկրորդ, պարոն Ալեքսանդր, անատան բան է դառնալու, էլի նորից նույն ձևի խուսափելու են փաստաբաններ եւ այլ նույն պատմության մեջ ենք ընկնելու։ Ծանր եւ առանձնապես ծանր հանցագործությունների պարագային է անդրադառնում։ Ստե չի ասվում զորակոչ պաշտպանության համատեքստում չի դիտարկվում ըստ կառավարության առաջարկի բոլոր հանցագործություններով, ինչ որ մեկին մատնահետքով ճարել են, գենետիկ անալիզի չի ուզում գնա տա, նույն բանը մտնում է սրատակ, չէ։ Էլի ընդունելի չի, որովհետև մենք կոնկրետ այս նախագիծը բերել ենք պաշտպանության համատեքստի մեջ, զորահավաքների, պարտադիր զինվորական ծառայության եւ արժական հավաքների մասով եւ ձեր բերած նախագիծը մասնավորեցնող նորմա, ինքը մասնավորեցել է կոնկրետ մի իրավահարաբերություն, որ այսօր խնդրահարույց է։ Հիմա սա որ բացում ենք բոլորի վրա տարածում, լրիվ ուրիշ բան է դառնում։ Ես առաջարկում եմ պարոն Ալեքսանյան չընդունել կառավարության այս առաջարկությունները եւ ընդունել ամբողջությամբ եւ մի հատ էլ հոգեկան առողջության խնդիր ունեցող մեղադրյալը հոգեկան առողջության խնդիր ի՞նչ է նշանակում մեր բնակչության 60%-ը նևրոզ հիվանդություն ունի բոլորն են հոգեկան ինչ-որ խնդիր կարող են նևրոզ, ստրես, դա հոգեկան հիվանդության հոգեկան առողջության խնդիրներ են, չի էլ ասում հիվանդություն այսինքն եթե մարդը հոգեկան առողջության խնդիր ունի, նևրոզ ունի, վերջ իրան չեն կարելու որևէ մեղադրյալի կարգավիճակ տանք, չգիտեմ, կասկածյալի եւ պատասխանատվության ենթարկենք սա էլ է աբսուրդ Կարծում եմ պետք է չընդունել եւ նախագիծը ընդունել առաջնային տարբերակով միայն ավելացնենք սահմանված կարգովը եւ ամբողջությամբ մեր ուզած իրավահարաբերությունների կարգավորումը փակում ենք շնորհակալություն Համաձայն եմ պարոն Խաչատրյանի հետ պարոն Ալեքսանյան այդ բառերն էլ փորձաքննությունից հրաժարվելը ու խուսափելը երբ որ պարոն փոխնախարարը սիրված ասում է այդ խոչընդոտելը խուսափելը այդ բառը հանենք Ես կարծում եմ, որ ստեղ այս բառերը պետք է պահենք, այսինքն եւ հրաժարվելը, եւ խուսափելը, եւ խոչընդոտելը գրենք, որ ձեր ասած փաստաբաններին մեծ աշխատանքի ֆրոնտ չտանք, էլի, այսինքն թե ինքը կասի հրաժարվում եմ, թե կխուսափի, թե կխոչընդոտի, թող երեք բառը լինի չի խանգարում, ոչ հաց ուզում, ոչ ջուր ուզում, էլի մի բան ավել, մի բան պակաս գրել է, խնդիր չի, ու այս ձևակերպումները պետք է մենք ճիշտ տանք, ու նաև ելույթի տեսքով եւս մեկ անգամ ուզում եմ ասեմ, որ ուշադրության կենտրոնում պահենք զորակոչի հետ կապված խնդիրները ու հասկանանք ինչ տրամաբանություն է սրա մեջ, այսինքն դա թվերով երևում է ու եւս մեկ անգամ խնդրում եմ բոլոր այն պատգամավորներին, ովքեր նոր կգան ազգային ժողով Ես կօգնեմ, իմ փաթեթները կտամ, հիմնավորումները կօգնեմ, հարցումների տեքստերն էլ կտամ, որպեսզի ավելի հիմնավոր լինի, ժամանակի մեջ կարողանանք այս խնդիրների դեմը առնենք։ Ու նաև մի հարցում եւս մեկ հրապարակեմ, քաղաքացիությունից հրաժարվողների տեմպը արական սեռի միջև 18 տարեկանների պահպանվել է նաև 2026 թվականին։ Այս տարի առաջի 4 ամիսների ընթացքում 800-ից ավել արական սեռի տղա հրաժարվել է Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունից, երբ թե սա բազմապատկում ենք 3-ով, որպեսզի տարին հասկանանք, էլի տարեկան մեծ թիվակազմում 2000-ից ավել տղաներ ենք, մենք գործնում, էսի հրատապություն ունեցող հարց է, ու հրատապության կարգով սա պետք է լուծվի։ Շատ լավ։ Ես ելույթը կհանեմ, բայց կողմ եմ պարոն Խաչատրյանի հնչեցրած բոլոր տեսակետներին, կապված օրենքի այն դրույթների հետ, որը որ պետքա ոչ տարընթերցման հնարավորություն չտա, որովհետև այս նախաձեռնությունը ես տենց եմ հասկացել, պարոն Ալեքսանյանը որ բերել է, դա
լավ ուրիշ չի, նախկինում հասարակության մեջ էր բազմաթիվ կասկածներ կային եւ այդ MRT-ի պատմությունը, որ ես հնչեցրեցի, մասնավոր մի դեպք էր, բազմաթիվ են այդպիսի պատմությունները, հələ աչքի հետ կապված, որ խորանանք, ալերգիկ հիվանդությունների հետ, հոգեկան խանգարումների հետ, դրանք մի ամբողջ փաթեթներ են։ Իհարկե 404 որոշման մեջ բազմաթիվ փոփոխություններ եղել են, որը, բայց սա ֆունդամենտալ լուծումը անարդարության խնդիր է, այդպես եմ հասկանում։ Եվ կարծում եմ, որ կառավարության ներկայացուցիչը, պարոն Քոչարյան, ձեզ իհարկե ես կտամ վերջնական խոսքի հնարավորություն, որից հետո պարոն Ալեքսյանն ինքը կորոշի, թե ոնց ենք քվեարկելու։ Ուստի հաջորդ փուլին ասնենք եզրափակիչ խոսք պարոն Խաչատրյան։ Նորից կպնդեմ, որ նախագիծը առաջնային տարբերակով շատ ավելի իրագործելի է եւ ավելի է կարգավորում են հարաբերությունները, որոնք մեր համար խնդրահարույց էին եւ կոչ եմ անում նախագծի առաջնային տարբերակը իմ են առաջարկությամբ սահմանված կարգն ավելացնել, ու դա հետո ես գրավոր կարող եմ ներկայացնել առաջնային տարբերակով քվեարկենք եւ նիստերի օրակարգ եւ քննարկումներ շարունակենք։